Օդա, հենց էս էի սպասում, դավայ։ Որ հանկարծ ինձի լղկեն զենքս կվեկալեք։ Յալուբիլ է դուզենք, դավայ գնաց։ Yeah, come on! Հարոշ արա։ Հլե ինձ զենք ունեմ դանել։ Ես իմ P200-ը լալնայի, նոր եմ առե։ Ահա, գետնից ես վեկալը։ Բարև բոլորին, այսօր ես ու Դանջոն կխաղանք CS:GO։ Բարի գալուց մեր սպեցնազությունը։ Միատ պետք է սպրիցելը փոխեմ։ Հալա, կարմիր սպրիցելով կտամ։ Ահա, ժողովուրդ, միանգամից ասեմ, ես իմ D կնոպկեն չի աշխատում, так что ես լղկվելու եմ ստեր։ Օ, ես էս այս, ահա, դանելներ։ Արա, դտարը չի աշխատում, առանց դտար դժվար կլինի լղկել ես սրանց։ Արա, ի՞նչ է։ Արա, հես արա։ Թիմեյթները ինձ են խփում, արա։ Փոխանակին են խփեն։ Հələ տենանք, առանց D էսի։ Օրը հենա է, օա, երա լղկի ինձի։ Հոփ, հելան գնացինք։ Բայց մարդ չկա։ Դավայ, դավայ, շտուրմ ենք անում։ Արա, ասա լիքը մարդ կա։ Արա, հենա, հենա, արա, շատ անհարմար է։ Վայ, արա, հենց վրես բոմբը գցեց։ Մոռացել եմ է խաղալ։ Արա, գմցրի այս, հա, չէ, ֆլեշկեն է։ Արա, լուկի։ Գալիս է մետրից, արա։ Ես ունեմ մի ատիկը, ու դտարը չի աշխատում, երեք հատ կնոպ կա։ Սա լղկել է այնձ։ Արա, բա ո՞ց էր դու կողքեթում, եթե դեն չի աշխատում։ Մեկ ու մեջ է աշխատում, երբ իրան հարմար է, այսի խարդկորը, չելենջը։ Այնձ զենք ա պետք տղերք, հա զենք գտարա, հազիվ արա։ Օրա գալիլ ա այսի, ես գալիլ ա, դավայ գնա ծխի, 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 մի հոգի ա մնացիք, գոնե դրան ծխի։ Դավայ, էլանք։ Այդի գիտես որտեղ ա, հիման էթում ես ու աչ, աչ։ Ստեր այդ րանք պտինի։ Այն աստեր։ Այն է, ձախ այդ է, այդ է։ Հա, տեսա։ Որ կնոպքով են է սրան տանում, այդ է։ Դավայ, բասեների դավովար այն է։ Արա, տե մի գնա, անդե է ինքը, սատ կսնիք է զիր։ Տոլը թող փորձի։ Վայ արա, փորձը մեկին լավ։ Վայ արա։ Հենց է տեյա, հենց ձախ ես վրումը տեյա, դավայ։ Ինձ ենք ունի մոտը։ Հելի, արա քելի, արա քելի։ Արի ստե ասեմ արա։ Արա, դի ինձի սպասում ա։ Դավայ, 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 մի քիչ ամենում։ Դտարն է չի աշխատում, դտարը չի աշխատում։ Դա, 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 այդ է ֆրի, այդ է բատը ֆրի, բատը ֆրի է դու։ Գնա մտի այնտեղ ու կրում ես։ Ատե չէ արա, ատե չէ։ Սպասի, սպասի, սպասի։ Անգարը պտի մտնես։ Գիտեմ, գիտեմ։ Անգարը մտի, գնա մտի։ Եթե ինձի սպասում անդե երևի։ Ահա, հելան կարա։ Արա, բայ արա։ Արա, ասեցի ձախի վրա յախի։ Արա, ես ինձի հանելու ես խաղի մեջից։ Ա, գիտես ինչ դժվանա, որ դտարը չի աշխատում։ Գոնե ուրիշ տար չի աշխատել արա։ Արա, փոխի ուրիշ տար դիր, օրինակ D-ի տեղը G դիր։ Արա, կարամ V-ը, հա, ճիշտ բան ես ասում, բայց այտենց անհարմար կլինի։ Հələ միա սպասի փորձեմ, լավ բան ասիր։ Հիմա սա խաղան աստրոյկա էս անելու դու խաղի ժամանակ։ Արա, դավայ։ Սա իրար մոտիկա։ Ո՞նց թռնել։ Որով ես թռնում հիմա։ Էմոր կիտայսկի բան կա է մի հատ։ Չէ, թռնելը սա բան նույնն է, պրոստը մի քիչ իջեցրել եմ ներքև։ Սա կլավատուրան։ Ահա։ Այսինքն Z S X Հա, հա, հա։ Արա, արա կրվցնում ենք մի տեսակ։ Վայ, արա, չէ, ի՞նչ է։ Հələ ուր ես, ուր ես։ Սեմ արա։ Արի պրո գեյմինգ ենք անում։ Հոբա։ Վայ։ Անաս շփոթեցի կնոպկի քելին։ Օրա 6000 արդեն նակապից արեց։ Եսա նա ինչա իրանց հետ կատարվել։ Ահա։ Կալաշ էի քեզ ուզում։ Նայ, նայ, ի՞նչ կալաշ, նայ, ես սնայպեր եմ դառնում։ Այդ զենքը գիտես ո՞նց է կոչվում։ Ինչ, նուբ։ Այդ զենքը կոչվում է ավտանուբ, ավտոմատիկի նուբսկայ արուժը։ Ես դավաճան եմ, ես շեպերդ եմ։ Ես շեպերդ եմ, եկեք կասեմ, արա, իմպոստեր եմ ես։ Իմպոստեր։ Լղկելու եմ դες կներեք։ Ես դավաճան։ Անհնար է ես կլավիատուրով խաղալ։ Կարելի է գիտես ինչ այն աճ ձախը անել E Q։ Օդա, հենց էս էի սպասում, դավայ։ Հələ ինձ զենք ունեմ դանել։ Ես իմ P200-ը լալնայի, նոր եմ առե։ Ահա, գետնից ես վեկալը։ Լավ, всё, ես ранք ինձի ջղայնացրին արդեն, всё, հեսա պրո գեյմը սկսում, այ սկսում եմ ցխել։ Արա, դու ինձի խանգարում ես խաղալ, դու քո հավիկությունները անում ես։ Չես թողում ես մի հատիկ պրո գեյմինգ։ Հեսա մի րոպե, հեսա։ Եկան հաստան մեզ։
Արա հերիք ա մի րոպե անես, հեսա եթե մի ատիկ էլ գալասավանի արեցքին քեզի խրգել, ես խրգելու եմ քեզ նկարիտ։ Չես խաղում, սա խաղը կայնած ես միչ հավույցուն ստանում։ Սո, խարդկոր է իմա ժողորդ, նա ես տանել չեմ կարա իմ զենք էլ կցեմ գետին։ Գն հանել ես։ Էդրա տեղում ուրիշ բանը, գն էդի հետ եմ էթում ես արդը։ Գյով հետ ես էթում։ Լավ բան եմ, չէ, իսկ բն գիտես ինչ անում, դանդաղ ա էթում, ես տումանը սպասեմ պրծնին օրդ, արա Պերեզարյատկի մասին եմ որացե մի րոպե, դավայ էլ մի... Արա, աղա, արա։ Են, սո, դավայ ես Վազգենին մի հատ ազատեմ, արա ես Վազգենին քանի տարի, արա չի գիտեմ ինչ սխբեմ, կնովկա չսկա, սպասի, ես աղբեր դիմացի, տակ Ուղղա Պերեզարյատկա, որնա։ Իսպոլզովեց էսա։ Պրծավ խաղալ ինչ դիմաց։ Այ արա, արա ինձի հանում են արա։ Պարնի, ոտ վի մնե սկաժիտի, զաչեմ վի մինյա կիկայիցի։ Вы понимаете, что у меня клавиатура не работает? Я не могу право ходить. Я всю игру пытаюсь настроить клавиатуру. Ара, и мэй чем кормим канаки? Мара, да, дэн? Ես ինչ արեցի արա։ Ավսո իմա դսով, արա ճոգում ես էքշնի վաղթը դի իմանայի ինչ կլներ։ Արա 10,000 ունեմ։ Արա անգել եմ երորդ է։ Հա, որդը բան չես արնում։ Կամու շտո պակուպատ, իդիտի կամնի։ Լադնը։ Շաս, արա կնոպք են արնելու։ Շաս նստրոյ կնոպքու պակուպքի։ Սամարկյան ժամանակ ունես սրած համարկյան չի կարելի արնեցը։ Ուրա։ Հազ մնացիք մենակ դու ու առանժումին։ Վայ, արա զբրոս եմ տալի ոպշում։ Էլի հին նաստրույք եք ով։ Հնա, արա, խաղա, հեսա ետ մյուսիլ ես էիվ մեկ եմ սխմելու, Հազ։ Արա, չէ։ Երկու ատ Да, это Вали Симон. О, ну! Ариасе, мара! Айн, захкомна, захкомна. Кидем, чем калач это? Эспати, хетевна. О, ну, арачанка, мачка, нац. Та, тоинка, гара. Араньч, тоинка, гара. Это легкий лед, а сэр, кукян, хнес, антамена. Мистер братан, забирай, я тебе верю. Help me, please, come on. Никого не отправил, но... что я сделал просто? Оу, slow motion, да, не лурт. Ара, легкий кези. Пахайс. Ора, инч экшен ан, да? Это. Оу, come on. Ара, дубес вообще, дружит на имен, да, да, лис мулкин, да, и данатер, ара, с чем сэм данатер. Все, да, не лурт, мы крашан, Rashad ենք անում։ Ինչ Rashad-ը։ Rashad։ Սա Rashad-ը։ Արա դու ի՞նչ Rashad-ը արա։ Օ, տեսա։ Հենա ում ես խապում, արա ինձ ես խապում, ես ի՞նչ գցիլ ստե։ Հեն արա տեսա իրան, չերես պատ, պրավիտե։ Դավայ։ Արա ջոգան ինձ զենքա իմ մոտ։ Ինչո՞ւ դեր արա, քիչ էր մնում ինձ խփիր դանել արա։ Որ հանգարց ինձ լղկեն զենքս կվեկալ եք։ Я любил эту зенк. Давай, гнать. Еее, кмон! Хорош, ара. Кмон, бейби, ари. Ара, шат кцик, иди кат смоук, ара, банчи еле. Ви смоук вид эвридей, тира. Сноп тока, ка? Ничего, ара, не катаму. Энтеса. О, кмон! Ара, мигена. О, хэдшот. Про гейминг это. Ба-ба. Ես ելեք կլավիատուրան չի աշխատում, որ աշխատի ինչ էր կանեմ։ Օլո։ Բայ արա ես սուրը մեկ է։ Եկել եմ իրանց բունը դանել։ Եկել եմ իրանց բունը։ Օրո։ Արա բալի տեղա արա։ Հալա մի օքի ա մնացա, ես եմ մնացե մի օքի աչը։ Այդ պիլականների մոտը։ Ստե։ Հա։ Դասից։ Արոշ։ Կոնը վերջի տեղը, չէ՞։ Արա ես մետքի ստրիլոկ եմ, բարձվում եմ։ Դե լավ, այսօր այսքան։
Եթե ձեզ դուր եկավ մեր գժականքը, ես գոն առանց կլավիատուրա, կիսատ փրատ կլավիատուրով, ապեմ դրեք լիկը լայքեր, ես մյուս վիդյոմ է կարամ ջարդեմ կլավիատուրան, որ բավշը չկարնամ խաղամ։ Так что կարամ Դանելին ասեմ ինքն է իրանը ջարդի, որ իրար հետ խաղանք տենց հավեսով։ Բաժանորդագրվեք մեր ալիքներին, Դանչոյա լիկը կլնի նկարագրության բաժնում։ Հաջողություն։ Հաջողություն բոլորին։